Նման հարցերում հապաղումը կարող է լինել ճակատագրական։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Իրանում բնակվող փաստաբան Ժոզեֆ Ամիրյանը։ Պարոն Ամիրյան, Իրանում Հայաստանի Հանրապետության դեսպանը և Մաքսային ծառայության ղեկավարը քննարկել են Մեղրիի Մաքսակետի վերակառուցման ծրագրի ընթացքը։ Քննարկվել են այդ ուղղությամբ անհրաժեշտ համաձայնությունների հարցերը։ Ինչպես է գնահատում։ Ողջունել է հանդիպումը, սակայն Իրան-Հայաստան առևտրատնտեսական հարաբերություններում դա աշխատանքային բնական գործընթաց է։ Հուսանք, որ հետպատերազմական ժամանակահատվածում դա կհանդիսանա նոր սկիզբ վերաշնչավորելու երկկողմ հարաբերությունները։ Հայաստանի Հանրապետության դեսպանը վերջին տարիներին բազմաթիվ հանդիպումներ է ունեցել իրանական տարբեր նախարարությունների և գործարար շրջանակների հետ, սակայն արձանագրված արդյունքները այդքան էլ ակնառու չեն։ Հայաստանը ու Իրանը հարաբերությունների ինչպիսի նոր նշաձող պետք է սահմանեն պատերազմից հետո։ Կարծում եմ, դա հիմնովին կախված է իրանական կողմից։ Պատերազմը շատ բան ապացուցեց, որի ամբողջական վերլուծությունը այս զրույցի սահմաններում հնարավոր չէ սահմանել։ Հետպատերազմական վերլուծության եզրակացությունը ու Իրանի շրջապակումներից հանգրվանային դուրս գալը, հավատում եմ, նոր էջի սկիզբ կդառնան երկու պետությունների պատմական հարաբերություններում։ Ժամանակն է երկու կողմերն էլ դուրս գան խոսքերի սահմաններից և ավելի ռազմավարական հորիզոնների վրա խարսխեն միջպետական հարաբերությունները։ Իրանի արտաքին գործերի նախարար Մուհամմադ Ջավադ Զարիֆը պատասխանել է Բաքվում Թուրքիայի նախագահ Էրդողանի հնչեցրած խոսքերին։ Էրդողանը Բաքվում բանաստեղծություն է արտասանել, որում մատնանշելով Իրանի ատրպատականի ժողովրդին ասել է, թե այնտեղ ապրողներին բռնի ուժով բաժանեցին մեզանից։ Զարիֆը ասել է, որ Էրդողանը տեղեկացված չէր, որ նրա ասածը Արաքսից հյուսիս ընկած տարածքներին է վերաբերում, որոնք բռնի ուժով բաժանվել են իրանական հայրենիքից։ Իրան-Թուրքիա հարաբերություններում լարվածություն է նկատվում, ճիշտ պահը չէ հայ-իրանական հարաբերությունների խորացման համար։ Նախ կուզենայի ընդգծել, որ Բաքվի շկերտի ընթացքում Իրանի ժողովրդի ազգային արժանապատվությունը վիրավորող բանաստեղծությունը հասավ իր նպատակին, սրելով թուրք-իրանական հակասությունները, ինչի դեմ Իրանում բողոքի ալիքը, ես կասեի, իրանական կիրթ հակազդեցությունը այնքան էլ համաչափ չէր։ Թուրքերը այդ գրականությամբ խելքի էկողները չեն։ Իսկ ինչ վերաբերում է հայ-իրանական հարաբերությունների խորացման հարցին, ես հավատացած եմ, որ դրա համար այսուհետ պետք չէ այլևս սպասել առիթների։ Առանց ցանկատեսությունների և երազանքների գիրկ ընկնելու պետք է հետադարձ վերարժևորել անցնող դանդաղկոտությունը, պետք է երկուստեք ծրագրավորված շարժվել դեպի առաջ։ Կարծում եք, Իրանը ափսոսում է պատերազմի ողջ ընթացքում ցուցաբերած իներտության և Հայաստանին աջակցություն չցուցաբերելու համար։ Նախանշանները այդպիսին են, բայց մենք այդ ափսոսանքը պետք է շոշափենք քաղաքական դաշտում, հաջորդող գործնական քայլերում։ Ես չեմ կասկածում, որ հարցերը այդ ուղղությամբ են ընթանալու, սակայն վստահ չեմ, որ դա ընթանալու է մեր հարևանությամբ ընթացող զարգացումներից չուշացած։ Իրան-Հայաստան ռազմավարական և անվտանգության պահանջները բավարարելով, նման հարցերում հապաղումը կարող է լինել ճակատագրական։ Այսօր դեռ սահմանին սառնամանիքին զինվորն ու կամավորը կանգնած մեր խաղաղքունն են հսկում։ Պատերազմը դեռ ավարտված չէ։ Դեռ հստակ քարտեզը չենք հասկանում, չենք պատկերացնում, դեռ չենք կարողանում մեր վաղվա օրը պլանավորել, քանի որ չգիտենք, մենք այդ օրն ունենալու ենք, թե ոչ։ Իրենց վաղվա օրվա վրա միայն վստահ են այն անձիկ, ովքեր օֆշորներում միլիարդավոր դոլարներ ունեն, Եվրոպայում և Ամերիկայում դղյակներ ունեն, կղզիներ ունեն, գնալու տեղ ունեն։ Իսկ հասարակ ժողովուրդը հույսը աղոթքի, Աստծո և նրա բարեգթության վրա դրած սպասում է վաղվա օրվան։ Պարզապես սպասում է։ Հայաստանում պատերազմի վտանգ կա, քաղաքացիական պատերազմի վտանգ։ Վտանգը հրահրողները նաև դրական խելու փորձն ունեն։ Մարտի 1-ը վկա։ Լուրջ մեդիատերորի է ենթարկվում հասարակությունը, որն առանց այն էլ դեռ ուշքի չի եկել պատերազմի հասցրած հարվածից։ Վլադիմիր Գասպարյանը հարցազրույցի ժամանակ գլուխ էր գովում, թե 2016 թվականին ապրիլյան պատերազմը հաղթեցին տանկերի մեջ վառելանյութի փոխարեն լցրած ջրով ու բահերով։ Եթե անգամ դա հաղթանակի համարվում, դա եղել է հերոսների կյանքերի կորստի գնով, քանի որ, ինչպես Գասպարյանն ասաց, տանկերի մեջ ջուր էր, զինվորն էլ կռվել է բահով։
պահով։ Ավելացնենք նաև, որ սոված ու արհամարված այդ ժամանակվա իշխանությունների կողմից։ Եվ ամենակարևորը հարց է առաջանում. Իսկ ինչու Բաքու ջուր, իսկ ուր էին վառելանյութն ու զենքը։ Անդրադառնանք Ալիևի վերջին հայտարարությանը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ԱՊՀ երկրների ղեկավարների խորհրդի նիստի ժամանակ հայտարարել է, որ Արցախյան այս պատերազմում պարտվել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ստեղծած բանակը։ Ալիևի խոսքով նրանք, ովքեր իրավիճակը փորձում են օգտագործել իրենց քաղաքական նպատակների համար, պետք է հասկանան, որ դա Փաշինյանի բանակը չէր, նա չէր հասցնի բանակ ստեղծել, բայց 20 տարի այդ բանակը ստեղծել են Քոչարյանը և Սարգսյանը։ Հերթական ճիշտ հաշվարկն արեց Ալիևը, առանց այդ էլ պարակտված մեր հասարակությունը ավելի պարակտելու համար։ Սկսվեց նոր մեդիապատերազմ հայերի և հայերի միջև, և այսպես 16 պլուս կեղծ քաղաքական առաջնորդները գուցե համարձակություն ունենան ավելի հաճախ շեշտեն իրենց ելույթներում ամբողջ 25 տարվա ռազմաքաղաքական սնանկությունը, որը երկիրը բանակն ու ժողովրդին դարձրեց ներքուս թույլ, պարակտված, անինքնաբահ, որ չկարողացավ արժանապատվորեն դիմակայել պատերազմական ճգնաժամին ու թեկուզ կորուստների գնով հաղթել թշնամուն։ Չնայած ըստ նրանց պլանի հաղթանակ պլանավորված էլ չէր, բոլորս պիտի հստակ գիտակցենք, որ ոչինչ և ոչ ոք պատրաստ չի եղել պատերազմին, ու մեր պարտության պատճառները տարիների հեռավորությունից են գալիս։ Ինչպես հաղթանակներն են կերտվում տարիներով, այնպես էլ պարտություններն են թաթախվում պետության և ժողովրդի հաղթանակին չծառայած, աննպատակ օֆշորներ ստեղծած ու տարիներով թալանված երկրի իրականության։ Խորհելու համար ընթերցում եմ Facebook-յան օկտատեր Սամվել Արամի Հայրապետյանի գրառումը, իսկ մեկնաբանությունները թողնում եմ ձեզ։ Մեր պատմության ամենամեծ խնդիրներից մեկը միշտ եղել է նույնը. մենք չենք ունեցել փրկության պլան։ Հիմա էլ չունենք։ Հիմա էլ զբաղված ենք տարբեր մարդկանց շահը առաջ տանելով և պաշտպանելով։ Ես այսքան ժամանակ այդպես էլ չտեսա կոնկրետ փրկության պլան, որ ինքս էլ իմ ուժերի ներածի չափով առաջ տանեմ ու պաշտպանեմ, չտեսա առողջ բանականություն, չտեսա ճանապարհային քարտեզ, չտեսա լուծումներ։ Բորտնիկովի այցից հետո վարչապետի որոշումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ դեկտեմբերի 21-ին աշխատանքային օրը կանցկացնի Սյունիքում, որտեղ կլինի խոշոր համայնքներում, կհանդիպի թիմ ղեկավարների և բնակիչների հետ։ Դա կարևոր որոշում է, հաշվի առնելով Սյունիքի սահմանագծման հետ կապված իրողությունները, բարդությունները, մտահոգությունները, ադրբեջանցիների մոտ լինելու հայկական օգտագործման տարածքների կորստի և այլ միանգամայն հասկանալի և հայտնի իրողությունների հետ։ Բանն այն է, որ անկախ Հայաստանի իշխանության և Նիկոլ Փաշինյանի հետ պատերազմական գործունեության գնահատականից, Սյունիքի հետ կապված աշխատանքային օրվա ծրագիրը կարևոր է թե հոգեբանական, թե քաղաքական արձանագրումների տեսանկյունից։ Սյունեցիները, որ այսօր բողոքում են, ճանապարհ են փակում իրենց անվտանգության հարցում, Սյունիքի անվտանգության հարցում, Հայաստանի անվտանգության հարցում ունեցած մտահոգությունների բարձրաձայնման համար։ Ունենան այդ առնչությամբ անմիջականորեն վարչապետ Փաշինյանին հարցեր ուղղելու հնարավորություն։ Միաժամանակ Նիկոլ Փաշինյանի այցը նաև հատկանշական է։ Բանն այն է, որ այցի և աշխատանքային հանդիպումների մասին որոշումը վարչապետը հանրայնացնում է, կամ որոշումը կայացնում է Հայաստան ՌԴ անվտանգության դաշնային ծառայության ղեկավար Նիկոլայ Բորտնիկովի այցից հետո։ Բորտնիկովը այցելել է Երևան և Բաքու, որտեղ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարության հետ քննարկում էր հենց սահմանագծման հետ կապված հարցեր։ Հայտնի է նաև, որ Սյունիքի սահմանի որոշ հատվածներում կտեղակայվեն ռուսական սահմանապահ ստորաբաժանումներ, որպես անվտանգության ու կայունության հավելյալ գործոն։ Ըստ տարածված տեղեկությունների, ՌԴ ԱԴՑ-պետ Նիկոլայ Բորտնիկովը Հայաստան է այցելել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրավերով և նախաձեռնությամբ, ինչից հետո էլ Սյունիք աշխատանքային այց կատարելու մասին որոշումը թույլ է տալիս եզրակացնել կամ ենթադրել, որ Բորտնիկովի այցի ընթացքում ստացվել են Հայաստանի համար կարևոր և անհրաժեշտ որոշակի պատասխաններ։ Այլ կերպ ասած, վարչապետ Փաշինյանը թերևս որոշել է այցելել Սյունիք, երբ Բորտնիկովի այցի արդյունքում պարզ է դարձել, որ դատարկ ձեռքով չի լինի այցը։ Համենայն դեպս, եթե Նիկոլ Փաշինյանը Սյունիք այցը կարող է իմաստավորել հենց այդ պարագայում, եթե նա գործնական իրաշխիքներ ներկայացնի Սյունեցիներին,
Միևնույն ժամանակ, սակայն, պարզ չէ, արդյոք արդյունքները կարող են բավարար լինել սյունեցիների համար և փարատել նրանց միանգամայն հիմնավոր մտահոգությունները, կապված անվտանգության հետ, թե ընթացիկ, թե ռազմավարական իմաստով։ Ինչ կատարվեց Սյունիքում, ինչու են շտապում Մոսկվան ու Բաքու։ Այսօր ժամը 17:00-ին Սյունիքի դիրքերը հանձնվեցին կառավարության հրահանգով, ինչպես ձևակերպված է պաշտոնապես։ Նրա հետևանքով Գորիս Կապան մայրուղին կիսով չափ անցնելու է Բաքվի վերահսկողության տակ։ Հայ պաշտոնատարները վստահեցնում են, որ նորմալ երթևեկության անվտանգությունը ապահովելու է։ Սահմանապահ զորքերը արդեն 3 օր առաջ տեղակայված։ Բացի այդ, տեղակայվելու են նաև ռուս սահմանապահներ, թե խաղաղապահներ։ Դժվար է ասել, արդյոք հայ պաշտոնատարները հավատում են իրենց ասացին։ Ավելի շուտ, նրանց դա չի հետարկրում, քանի որ եթե հետարկրեր, բանը այս դեմարկացիային չէր հասնի կամ կհասներ այլ պայմաններով։ Հայաստանի ԱԽ քարտուղար Արմեն Գրիգորյանը ասել է, թե Սյունիքում Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատումը իրականացվում է որոշակի փաստաթղթային հիմքերի վրա։ Ըստ փաստաթղթի, մենք շարժվում ենք, թե ինչ փաստաթղթերի մասին է խոսքը, նա չի ասել։ Եթե խոսքը տխրահրճակ երակողմ հայտարարության մասին է, նրանում նման բան նախատեսված չէ։ Ավելի, նրանում նշված են այն 3 շրջանները, որոնք պետք է վերադարձվեն, սակայն խոսք չկա հարավի մասին։ Ավելի, այս դեպքում գործում է այն կետը, ըստ որի զորքերը կանգնում են իրենց տեղում։ Ինչպես տեսնում ենք, զորքերը ոչ միայն տեղում չեն մնացել, այլ հրահանգվել են նահանջել դիրքերից։ Սա երակողմ հայտարարության հերթական կոպիտ խախտումն է։ Եթե հավատանք իշխանության պնդումներին, որ երակողմ հայտարարությունը գաղտնի հավելվածներ չունի, նշանակում է այս ամենը տեղի է ունենում բանավոր պայմանավորվածությամբ, այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունը ստանձնել է միակողմանի պարտավորություններ։ Ըստ ամենայնի, դրա հետ էր կապված Ալիևի այսօրվա գովքը Փաշինյանին։ Ինչ է կատարվում և որն է լինելու դրա հետևանքը։ Սրընթաց սահմանազատումը ավարտվելու է ինչ-որ պայմանագրով, որով Հայաստանը ճանաչելու է սահմանը։ Ինչու չենք ասում փոխադարձ ճանաչում է լինելու, ինչ է ենթադրվում է սահմանազատմամբ, որովհետև խամաճիկ իշխանություն ունեցող Հայաստանին պարտադրվելու է այդ պայմանագիրը, ինչպես երակողմ հայտարարությունը, այսինքն այն գործելու է ընդդեմ Հայաստանի։ Այսօր հայկական զորքերի հետ քաշումը հսկելու համար Երևան է ժամանել ՌԴԱԴՑ ղեկավար Բորտնիկովը, որտեղից էլ մեկնել է Բաքու։ Սյունիքը կամ առնվազն մի զգալի հատվածը այդպիսով հայտնվում է շրջափակման և մեկուսացման մեջ։ Ցանկացած պահի, հնարավոր է սա Սյունիքի օտարման ծրագիր է։ Հաղորդակցությունների մի քանի միջանցքի վերաբերյալ ռուս-թուրքական պայմանավորվածություններով։ Նկատելի է, ինչպես են շտապում Մոսկվան ու Բաքուն։ Հայաստանի լիարժեք իրավազերկումը անհրաժեշտ է անակնկալներից ապահովագրելու համար, քանի դեռ գերիների ու անհայտ կորածների զգայուն թեմայով և երևանյան 17+ իշխանություն թամաշայով հանրությունը պահվում է շոկի ու հուսալակության մեջ։ Հայրենատերեր, ողջույն և կարճառողջություն։ Գտնվում եմ հրամանատար մանախի հետ Սյունիքի ճանապարհին, այն մանախի, ում համար որ այսօր ադրբեջանական մի շարք լրատվամիջոցներով նյութեր են տարածվել, որ կոնկրետ գլխագին են խոստացել։ Չի աշխատելու ձեր պլանը, չի աշխատելու ձեր հերթական մեթոդը ազգի ողնաշարը կոտրելու, իմացեք, որ մեր ազգում կան սնստղեք ու իմացեք, որ դուք տարբերակ չունեք, այն ապտակը, որ կերել եք 90-ականներին, ուտելու եք նաև հիմա, անխուսափելի է, ուղղակի պետք է ուղել ողնաշարը, պետք է նորից կանգնել ոտքի, պետք է նորից հիշել այն անցած ճանապարհը, որը անցել են մեր հայրերը ու շարժվել առաջ, ինչ ես ասում, կամանդիր։ Իմ ժողովրդին մի հատ բան եմ խնդրում, ես ձեզ աղաչում եմ, մի ընկճվեք, ես ձեզ աղաչում եմ, մի ընկճվեք, ես ձեզ բալեն եմ, մի ընկճվեք, իմ ստորաբաժանումները ու ես, տեսեք, ես իմ կյանքը վտանգում եմ, արդեն դեմքս բացած, ես տիպած եմ սրանց սատկացնում, արդեն դեմքս բացած,
դեմքս փակած էի սադկաստում միջև, հիմա դեմքս բացած եմ սադկաստում, որտեղ նա չի կարելի. Ես ձեզ խնդրեմ, իմ ժողովուրդ, իմ Հայաստան, իմ պետականություն, իմ սրբություններ, ես ձեզ խնդրեմ, իմ ժողովուրդ, չընկճվեք, դուք ունեք ոչ տղեկ, ես տղեկ ունեք, դաժե իրանց մասին չգիտեք, ես այդ տղեից ամենա բաց բերանն եմ, սենց համարեք ինձի, այո, սենց ա պետք հիմա, դուք ունեք լիքը ծառայություններ, լիքը գաղտի տղեկ, խնդրում եմ ձեզի, թուրքը լկստվում ա, ես այդ տեղը կգցենք սաղին, ես կլենտներին, մերնեմ ձեր կյանքին, իմ հայ ժողովուրդ, իմ հայ գյուղացի, իմ հայ ժողովուրդ, մերնեմ ձեր կյանքին, մին կճվեք, պետությունից կարակ նեղանակ, բայց ոչ հայրենիքից, էլի խնդրում եմ ձեզ, ես էլ եմ նեղացած, պետությունից շատ եմ նեղացած, շատ, բայց մեր հայրենիքն ա, ես հայրենիքը պահող տեսակ եմ, ես ձեր կյանքին մերնեմ, իմ ժողովուրդ, ես ձեզ զենքի կոչ եմ անում, տեսեք որ ժամն ա, արդեն թուրքական սայթերը նոր ինձ ուղարկեցին, որ արդեն գլխակին է ինձ նշանակված, մի հզոր տղեք են, մի հրաշ տղեք, չեն հասկանում, ով գա իմ գլխի հետևից, իրանց գլուխներ եմ կտրելու, իրանց գլխագները ես որոշեմ, արդեն իմ համար գլխակին եմ որոշես, ես կլենտներին նայեք դու, հետի մեր կառավարության, մեր այդ պաշտպանյալը որ կային, որ մեղադրյալն ա, պաշտպանյալը չէ, պաշտպանյալն ա, պաշտպանյալն է, որ հա, քո պաշտպանյալն ա, պաշտպանյալն ա ինքը ամեն դեպքում, վարչապետի աթոռը զբաղեցնող սուբյեկտատու, այ պաշտպանյալ, լուս ծառայության հրամանատարի համար արդեն գլխագին են նշանակում, ու սաղ սայթերով էթում ա, բա դու բան չունես անելու, չեմ ասում դիակ բեր, դո մեր դիակների տեղսկի մենք չենք իմանալու, որովհետև մենք չենք էլ զորվելու, իսկի դիակների հարցով չես կարում զբաղվես, դու բան չունես սրանց ասելու, միա հենց հիմա, քանի որ ուղիղ եթերում եմ, մի անգամից հիմա դիմում եմ, քանի որ արդեն կարակ իմ տեղը մատնեք, որտեղ ձեր համար դա կանոն ա կյանքի, պաշտպանության նախարարին և ազգային անվտանգության ծառայության տնօրին եմ հիմա դիմում, ուղղակի, որովհետև նես ճանապարհի վրա եմ, մարդ ես, մարդ ես, իրանք են մտածում, որ կարող ինձ գերեվարեն, դա բացառված ա, ինձ գերեվարողներին կգերեվարեմ, ցույց կտամ, կտենակ, բայց ես զինված չեմ, էդ էլ ասեմ, իմացեք, էդ իմ պրոֆեսիոնալ բաներ ա, դուք չեք հասկանա դրանց բաներից, հա, ուրեմն պաշտպանության նախարարին և ազգային անվտանգության ծառայության տնօրին են դիմում, ես հեսա մի քանի րոպեից մտնում Գորիս քաղաք, ուրիշ տեղերով էի գալի, քանի որ արդեն ադրբեջանական սայթերը գցել էին, իսկ դուք ինչ ճանապարհում չեք կարապով եք, քանի որ ես մենակ չեմ, ստորաբաժանման կազմով եմ մտնում, իսկ ես զինված չեմ, որովհետև ես ով եմ, ես պետության մեջ զենք ունենամ, ես ով եմ, զենք էլ տվեք են ձեր չստացված գեներալներին ու են պախացներին, ես ով եմ զենք ունենամ, հիմա ձեզ կոչ եմ անում, ընդամեն ունեք մեկ ժամ ժամանակ, զինեք իմ ստորաբաժանումը, իմ հեռախոսահամարները կոնտակտային ունեք, ես պրոբլեմատիկ ճանապարհը ես կանցնեմ, եթե թուրքեր ճանապարհին հանդիպեն, ես իրենց կդիմավորեմ, կբերեմ